Ես 3 հարց ունեմ հերթականությամբ։ Խնդրում եմ նախնական մեկով, հետո նորից երկրորդ շրջանում։ Լավ, շնորհակալություն։ Դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնը ահազանգ է ստացել հակաքաղցկեղային Ավաստին դեղամիջոցի հնարավոր կեղծման վերաբերյալ, և տեսչական մարմինը արձագանքել է։ Կա այս պահին երաշխիք, որ կեղծ դեղամիջոցը չի շրջանառվում բուժհաստատություններում, և ինչ կոնկրետ քայլեր են ձեռնարկվել արդեն բուժում ստացող հիվանդների անվտանգությունն ապահովելու համար։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ նշել, հարգելի գործընկերներ, որ դեղերի հետ կանչի մեխանիզմը դա մեր գործունեության մի ռուտինային կետ է, և մենք արտադրողների հետ, հենց փորձագիտական կենտրոնի սա դերն է, որ ամենօրյա աշխատանք է տանում, և ցանկացած ուրեմն ահազանգի կամ մտահոգության դեպքում մենք տեսչական մարմինների հետ միացյալ աշխատանքով իրականացնում ենք օրենքով սահմանված գործընթացները, և քանի որ սա նաև հրապարակային և թափանցիկ աշխատանք է, եթե մտահոգության կամ լրացուցիչ իրազեկման կարիք լինի, վստահ եղեք, որ մենք դա կիրականացնենք։ Մենք նաև հատ առ հատ աշխատում ենք այն կենտրոնների հետ, ովքեր որ որևէ խմբաքանակի մասով կան ահազանգեր։ Ուզում եմ ասել, որ առանց ավելորդ անհանգստություն պատճառելու պիտի սովորենք, որ այո, այս ժամանակ առ ժամանակ լինում են դեղորայք, որոնց հետ կանչի որոշումներ ենք կայացնում, և սա նորմալ գործընթաց է։ Այստեղ պիտի աչալուրջ լինենք, և ես նշեմ նաև, որ վերջերս ենք բացել դեղերի փորձագիտական կենտրոնի ամբողջապես նոր հագեցած կենտրոնը, և այս փորձաքննությունների առումով էլ մենք սարքավորումների, լաբորատոր կարողությունների առումով արդեն ամբողջությամբ հագեցած ենք և ապահովում ենք դեղերի անվտանգությունը։